Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքասարակության ներկայացուցիչները խաղաղության կամուրջ նախաձեռնության շրջանակում փետրվարի 13-ին եւ 14-ին երկօրյա համաժողով են անցկացրել Ծաղկաձորում։ Կլոր սեղանը համախմբել է Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքացիական հասարակության, փորձագիտական համայնքի եւ լրատվամիջոցների ընդհանուր շուրջ 4 տասնյակ ներկայացուցիչների։ Ադրբեջանական պատվիրակությունը Հայաստան է ժամանել ցամաքային սահմանազատված եւ սահմանագծված հատվածով, հայկական ոսկեպար եւ ադրբեջանական Աշաղը Ասկիփարա գյուղերի հարակից տարածքում անցնելով բոլոր անհրաժեշտ ընթացակարգերը։ Քննարկումները կենտրոնացել են հայ-ադրբեջանական հարաբերությունների ներկա փուլի, խաղաղության օրակարգի իրականացման եւ դրա տարածաշրջանային արդյունքների վրա։ Մասնակիցները քննարկել են նաեւ կայուն խաղաղության սոցիալ-տնտեսական հնարավորություններն ու հասարակությունների սպասումները։ Ծրագրով մասնակիցները հանդիպումներ են ունեցել Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, այդ թվում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի եւ արտաքին գործերի նախարարի տեղակալ Վահան Կոստանյանի հետ։ Այս այցը, որը տեղի է ունեցել սահմանազատված հատվածով, իր մեջ սիմվոլիզմ է պարունակում։ Ամփոփիչ ասուլիսում հայտարարել է խաղաղության կամուրջ նախաձեռնության Հայաստանի համակարգող Արեգ Քոչինյանը։ Հենց առաջին հանդիպումից սկսած, Երևանյան առաջին հանդիպումից սկսած, որը մեկնակետը դարձավ այս նախաձեռնության, կողմերը որևէ խնդիր չեն ունեցել իրենց հուզող խնդիրները բարձրաձայնելու, ու նորից դա լինի Երևանում, թե դա լինի Բաքվում, դա լինի հայկական կողմի համար, թե դա լինի ադրբեջանական կողմի համար, այն բոլոր խոսակցությունները, այն բոլոր թեմաները, որոնք քննարկվում են մեր հասարակությունների կողմից, որոնք հուզում են մեր հասարակությունները, այս սեղանի շուրջ բնականաբար բարձրաձայնվում են։ Այդ սեղանի շուրջ քննարկումներ լինում են, ավելին ձեզ ասեմ, նաև պետական պաշտոնյաների այդ հանդիպումների ժամանակ երկու կողմերն էլ իրենց հասարակությունների համար կարևոր բոլոր հարցերը բարձրաձայնում են։ Նախաձեռնության ադրբեջանական կողմի համակարգող Ֆարհադ Մամեդովի խոսքով, սա անկեղծ երկխոսության հարթակ է, որի համար մթնոլորտ են ստեղծել երկրների կառավարությունները։ Այսօր, երբ աշխարհաքաղաքական իրավիճակը փոխվում է ոչ դեպի լավ ուղղությամբ, հասարակությունը տեսնում է, որ նոր պատերազմներ եւ նոր սպառնալիքներ են ի հայտ գալիս։ Բայց Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղությունն ամրապնդվում է, սա ստեղծում է բարենպաստ պայմաններ հասարակության համար, խաղաղության օրակարգն ընդունելու համար։ Լուրերը Ադրբեջանի ներկայացուցիչից հետաքրքրվեց, թե արդյոք Ադրբեջանում պատրաստ են հայկական արտադրանքներ մուծել։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարը նաև ադրբեջանական կողմը աշխատում են այս ուղղությամբ։ Մենք պետք է հասկանանք, որ նման հարցերում շտապելու կարիք չկա։ Մենք պետք է ուսումնասիրենք այն ոլորտները, որտեղ անհրաժեշտություն կա։ Ներկայում Ադրբեջանից ապրանքներ են գալիս Հայաստան եւ աշխատանքներ են տարվում որոշելու համար, թե ինչն է անհրաժեշտ կամ ինչն է տնտեսապես նպատակահարմար գնել Հայաստանից ադրբեջանական տնտեսության, բիզնեսի համար։ Ինչ վերաբերում է գործարար կապերին, դրանց վերաբերյալ աշխատանքներ են տարվում։ Կարծում եմ, որ այս տարվա վիճակագրության մեջ մենք կտեսնենք առևտրի շրջանառության բավականին լավ ծավալ։ Եթե նախկինում նման հանդիպում տեղի ունենար Երևանում կամ Բաքվում, հակառակ կողմը շատ սուր էր դրան արձագանքելու, բայց այժմ այդ արձագանքների բացակայությունը խոսում է այն մասին, որ կա խաղաղություն կառուցելու քաղաքական գիծ, շեշտել է Արեգ Քոչինյանը։ Իմ կարծիքով խաղաղությունը կառուցվում է երկու այսպես հիմնասյուների վրա։ Մեկը դա կողմերի տվյալ մեր դեպքում Հայաստանի դիմադրունակությունն է, մյուսը դա ուրեմն արդյունավետ բանակցային գործընթացն է եւ փոխշահավետ հարաբերությունների կառուցումն է։ Եվ ըստ էության անցնող ամիսների ընթացքում մենք տեսնում ենք հենց այդ զարգացումը։ Թրիփ նախագծին Ադրբեջանում դրական են տրամադրված, շեշտել է Ֆարհադ Մամեդովը, հավելել, Ադրբեջանն այստեղ ունի նպատակներ։ Առաջին նպատակը Ադրբեջանից Նախիջևանի ինքնավար մարզ մուտքն ապահովելն է։ Երկրորդ նպատակը միջազգային տրանսպորտն է, որը պետք է ստեղծի տնտեսական աճի, նոր աշխատատեղերի եւ անվտանգության համակարգի հիմքը։ Որքան շատ տեղեկատվություն լինի եւ որոշումներ կայացվեն, այնքան ավելի հասարակությունը կհասկանա այս նախագիծը եւ կզգա դրա օգուտները իր կյանքում։ Արեգ Քոչինյանի խոսքով կան մարդիկ, որոնք թերահավատորեն են մոտենում խաղաղության գործընթացին։ Մեր դերը ոչ թե փորձել մոռացության մատնել այդ իրադարձությունները, ոչ թե խաչ քաշել այդ իրադարձությունների վրա, ոչ թե մարդկանց համոզել, որ այդ եղած վատը իրականում լավ է, բացարձակապես դա չի նպատակը, որը մենք մեր առջև տեսնում ենք։ Մեր նպատակն է այդ ամեն ինչին զուգահեռ փորձել ստեղծել դրական օրակարգեր, փորձել ստեղծել դրական պատմություններ, փորձել ստեղծել հաջողված խաղաղության նախաձեռնություններ։ Կլինի դա մեր հենց այն բուն նախաձեռնությունը, որը այսօր առիթն է քննարկման, կլինի դա ուղիղ բիզնես որոշակի կապերը, կլինի դա տնտեսական կապերը, կլինի դա էներգետիկ կապերը եւ այլն եւ այլն։ Այսինքն նորից ես ուզում եմ սա ես կարծում շատ կարեւոր շեշտ է, որը շատ հաճախ է մանիպուլացվում եւ շահարկվում։ Ոչ մեկ չի խոսում մոռանալու մասին, ոչ մեկ չի խոսում չգիտեմ պատմության վրա խաչ քաշելու եւ այլն մասին, խոսքը գնում է ինչպիսի ապագա ենք մենք տեսնում երկու հասարակությունների եւ երկու երկրների համար եւ այդ ապագայում դրականին տեղ կա թե չէ։ Հասարակություններում կան բազմաթիվ խնդիրներ, մեծ անվստահություն, բայց եթե երկրների առաջնորդները վստահում են միմյանց, կա տնտեսական գործակցություն, ապա այս օրակարգն ավելի կտարածվի, նշում է Ֆարհադ Մամեդովը։
Азербайджану важно, как Ադրբեջանի համար կարևոր է, թե ինչպես են Հայաստանի քաղաքական ուժերը իրենց ծրագրերում ձևակերպում Ադրբեջանի Հանրապետության հետ հարաբերությունների իրենց տեսլականը։ Ընտրությունների արդյունքը հստակ ուղերձ կլինի Ադրբեջանին այն մասին, թե ինչպես է հայ հանրությունը տեսնում Ադրբեջանի Հանրապետության հետ հարաբերությունները։ Այսօր խաղաղության օրակարգը հաստատվել է, բայց այն անշրջելի չէ, որովհետև կարող են գալ քաղաքական ուժեր, որոնք կարող են կանգնեցնել այդ գործընթացները, որոնք դրանք այլ կերպ են տեսնում։ Խաղաղության պայմանագրի ստորագրումը եւ դրա հետագա ընթացքը կլուծի նաեւ այն խնդիրը, որ երկրները անհանգստանում են մեկը մյուսի ռազմականացման մակարդակից, կարծիք է հայտնել ադրբեջանական կողմի համակարգողը։ Ադրբեջանական պատվիրակությունը վերադարձել է նույն սահմանազատված հատվածով, նշանավորելով վստահության ամրապնդման եւս մեկ գործնական քայլ։ Մասնակիցները վերահաստատել են, որ խաղաղության կամուրջ ձևաչափով կանոնավոր շփումները կարող են էականորեն նպաստել փոխադարձ վստահության ամրապնդմանը, մասնագիտական գործակցության ընդլայնմանը եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների աստիճանական կարգավորմանը։ Նիկոլայ Ավետիսյան, Ժիրայր Հաբետյան, լուրեր։